Angeli Dadara. Aya Aminaini. Իմ տպավորությամբ այդ ինչ որ ես պետք է ասեի, ես կարծում եմ, թե դա իր մեջ պարունակում է պետական գաղտնիք, չգիտեմ ինչի այդ պետական գաղտնիքը ունելը այդ հաստատում, որը բաժանվել նաև և փաստաբանների, և թուժողների, և այլևար, հիմա երևի ես կցանկանայի ուղղակի 5-10 րոպեով վարագրողները դուրս գան, չեմ ուզում ինքս հնչեցնել հանդիսացողը, բայց որը չափազանց կարևոր է ասել առանց դրա ուղղակի չի լինի, չեք պատկերացնի, թե ինչի մասին եք ուզում։ Այդ կտորի համար, այդ ուղետև ստե լուրջ մեղադրանք է կատված Հարաբաղից իղորների մերկաշման հետ և ուղատևար։ Աշվազեր ինչ կարձ։ Իսկ առաջարկի ինտեք հիմա շարունակ եք, պեսք է որ վերջացնենք, ես մի հատված մի։ Ես կինենց առաջարկեցի, իրենք այդ մասի ծողատի հրաժարու են, նրա համար առաջարկեցի։ Դե այդ առաջարկությանը եթե համակարծում ես։ Ես հատվածը հիմա համակարծում ես խնդիր չեմ տեսնում, համակարծիք ես։ Առաջարկություն պետական գաղտնիքի մասին որևէ մեջ որևէ հավասարումը հրապարակվել, տեղի չի ունեցել, իսկ ինչ վերաբերում է սպասվելի հրապարակմանը, դրա վերաբերել բնականաբար կարող են ենք կարծի կարտահայտել, լսեմ ինչ կարտահայտել, նա, ուտեման, ինձ բամ եմ ամ, զորով սենց դադարանվրեն Արցախի պաշտպանության, Արցախի զինված ուժերից մեկ մարդ չի դերվել Հայաստանի Հանրապետություն այդ միջոցառումների այդ հանրապետություն։ Մեկ մարդ չի դերվել։ Հետո կբացատրեմ ինչի մասին է խոսքը։ Եղա՞ք։ Եվ ապօրինի այսպես ներգրավումը իրականությանը մեղմ ասաց չի ամանասաց։ Եթե իրենք գոնե գործին ութերի ծանոտ լինեին, իրենք նման բան չեին։ Իրենց կարույցում կար զինտատախազություն, որը պետք է իրաջտի պաշտպանության նախարարության տեղոցվածքը։ Եթե Հայաստանի Հանրապետության նախարարությունը չի իրապետում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության տեղոցված, դեպի ինչ ես, ասելու բան չունեն։ Ուրեմն ասելու բան չունեն։ Եվ այս միրադրական է, ռուսերը ասել նաշկի գող, ոնց ես։ Ազյոս ասել, ազյոս ասել։ Հայտեցված է, ո անվտանգության որենքը ոնց են, անվտանգության այդ բանը դրույթը ոնց են ենք մեկնաբանում, յուրորովի, ամեն ինչում, բայց կարպրում են, եթե դատախարսությունը չի դիրակետում Հայաստանի Հանրապետության պաշտպանության հիմա հաջորդը, ստե գրված է երկուտը արտահայտությունը իր մտերին Սերժ Սարգսյանի, ամեն ժամով իշխանությունը ազնելու նպատակով։ Երկուտը ուղղակի շեշտում է մի տեղ փոխանցել, մի տեղ իշխանությունը ազնել։ Հարգելի դատարան, սահմանադրության Հանրապետության նախագահի գլուխ նախարարը հոդված
50-րդ։ Հանրապետության նախագահ ընտրվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից 5 տարի ժամկետով։ Ծանր ժամարկում է, որ իմ լիազորությունները 5 տարի հանրապետության ապատվում են։ Եվ հաջորդ կետը հետևյալն է ասում։ Հանրապետության նախագահը իր պաշտոնը ստացնում է Հանրապետության նախորդ նախագահի լիազորությունների ավարտման կողմից։ Եվ հաջորդ կետը Հանրապետության նախագահը պաշտոնը ստացնում է օրենքով սահմանված կարգով ազգային ժողովի հատուկ նիստում։ Ես չգիտեմ, ինչից են դատախազները որոշել, ինչ օրենքների համապատասխանությամբ, որ կետի վրա հիմնելով, որ ես ազնում եմ ինչ-որ մեկի իշխանություն։ Ես իշխանություն չեմ ազնում։ Ժամկետը վարանում է ապրիլի 9-ին ես ազնում եմ քուն։ Հաջորդ նախագահ իշխանությունը ստացնում է ազգային ժողովի հատուկ նիստում։ Այդ նիստ նախագահի հրամանով չի հրավիրվում։ Ինձնից կախված չի, այսպես ասենք, Սերժ Սարգսյան իշխանությունը ստացնել, թե չէր ստացնել, ազգային ժողովի նիստը, եթե չհավաքվեր, օրինակ, կորում պատճառով, ապա մեկա, ես պիտի գնայի տուն, իմ լիազորությունները պիտի կատարեմ ազգային ժողովի նախագահը, եւ միայն այդ հատուկ նիստում կարող է Հանրապետության նախագահը, ընտրված նախագահը ստացնել իր պաշտոնը, ոչ թե ինձնից։ Եվ այդ նույն ազգային ժողովում Սերժ Սարգսյանը ուներ մեծ ամբասնություն որպես վարչապետ։ Այս ձևակերպումները ցույց են տալիս ուղղակի մեկ բան։ Ես չգիտեմ, նույնիսկ անորոշության աստիճան որ է ասում, բայց սա ցույց են տալիս մեկ բան։ Ամեն կերպ ձևավորել մոտիվ, որտեղ հանցագործություն առանց մոտիվ չի լինում, այն չի համար է պապալել համահանրական կարգը Ռոբերտ Քոչարյանը, որ իր մոտերին Սերժ Սարգսյանին հանձնի իշխանություն։ Պայուսակ ասեց, հետս ման են տալիս այս իշխանությունը, հանձնում եմ Սերժին, ինքն ընդունում է, անմիջապես դառնում է Հանրապետության նախագահ։ Այս աստիճանին մենք այս զավեշտության աստիճանին հասնել, որովհետև չեմ կարծում, որ սա պետք է նաև նման քերականություն, նման պատահորության ժամանակ և նման մեղատարական մեջ սարքը։ Կրկնում եմ, ինչ է համար ես արվում մոտիվ ձևավորելու։ Հիմա լիազորությունների չես ասելից հետի, իսկ արդեն ասել է կողմից, իսկապես այդ ժամանակ դեռ մեծ հարց ու լիազորություններն էր ավելի շատ, վարչապետին դեռ նախագահը։ Հիսանախագահական համակարգով վարչապետը ողունի խորհրդարանում մեծամասնություն, ավելի մեծ լիազորություն է, քան նախագահը, որը ամուսնակցական է և չունի այդ ազգեստունը խորհրդարանի միջոցով։ Եվ այդ կոնտեքստում ասել, որ այս ամեն արված իշխանությունը հազնելու համար, որ դի ապսում մոտիվ ուղիցուն չէ։ Իմ խնդիրը մեկը, հանկարծ չընտրված մարդ չդառնա Հայաստանի Հանրապետության նախագահ։ Ուրիշ բան էստեղ չկա։ Եվ միակ անձը, որը իրավունք ուներ արտակարգ դրություն հայտարարել, ես եմ այն ժամանակվա գործող նախագահ։ Եվ եթե վիճակ այնպիսին, որ վտանգ է սպառնում սահմանադրական կարգի, վտանգ է, որ կարող է չընտրված նախագահ զորբայության կռիվներով, փողոցային ինչ-որ պայքարներով, մոլոտովի կոկտեյլներով, նռնակներով դառնալ Հանրապետության նախագահ, ես պետք է թույլ չտամ, բայց միայն գործիքը, որը ես ունեմ թույլ չտալու համար, արտակարգ դրություն հայտարարել և հրամանագիր ստորագրել, այն գործիք այս սահմանադրությունը չի դրել։ Ես արագ եմ պորտականություն եմ,
Եթե չանեի այսօր ես պետք է այստեղ կանաս լինեի, եւ բացատրություն տայի, թե ինչի է անգործության մատված եղել այն ժամանակ, մատված եղել այն ժամանակ. Սա է իրականությունը, սա է մեր սահմանադրությունը, ուզում ենք, չենք ուզում, դատախազությանը սա դուր է գալիս, դուր չի գալիս, սա երկրորդ բաց, բայց հիմա հաջորդ